մարդկիցներ, այսօր մեր եթերում է խոսիր մի լրիր թողտերը փառավորվի հաղորդաշարը։ Մենք այսօր ձեզ կցուցադրենք 5-րդ թողարկումը և դուք կլսեք բանաստեղծություններ մեր սիրելի Հայոյի քույրիկը իր հոգու աշխարհում զգացած բոլոր այն ապրումները վերարտադրել է թղթին բանաստեղծական ոճով, սիրելիներ, գիտեք, ամեն խոսք չէ, որ բանաստեղծություն է, ես հաճախ եմ լսում, որ անձերը ինչ-որ բան են ուղարկում, ասում են, սա բանաստեղծություն է, ոչ, սիրելիներ, կա արձակ խոսք, կա բանաստեղծական խոսք, սրտի խոսք ինչ-որ մի ֆորմատով, բանաստեղծությունները նրանք են, որ որոշ չափով հանգավորված են վերջույթները, մենք դա պիտի հասկանանք, չնայած դա այդքան էլ կարևոր չէ, պարզապես գիտություն ունենալու համար եմ սա ասում, որ երբ որ դուք խոսք եք ուղարկում, մենք այստեղ կարող ենք որոշել, թե դա ինչ է իրենից ներկայացնում, և ամեն ֆորմատի խոսքը, եթե սրտից է դուրս գալի ասոպարքի համար, ուրեմն են գովելի ասոպարքի համար, թող տերը փառավորվի, շատ շատ գեղեցիկ բանաստեղծություններ ենք ուզում ձեզ ներկայացնել, մեր Հայոյի քույրը ներկայացությամբ ժամանակավորապես ապրում է Մոսկվայի շրջաններից մեկում, և իմանալով մեր այս ալիքի մասին, այս հարթակի մասին, որ հնարավոր է այսօր հանրացնել մարդու սրտի խոսքը, նա մեզ դիմել է, մենք էլ իհարկե չենք մերժել, որովհետև ամեն բանի մեջ փառավորվում է Աստված, Տերը օրհնի ձեզ։ Գողգոթայի խաչի վրա, երբ ծավերն էին քեզ տանջում, խաչողները ծաղրում էին ու շորերդ բաժանում, բայց դու հլու հորդ կամքին, ինչպես խուզվող մի մաքի, լուր տանում էիր ծավերդ, կոչելով մեզ նոր կյանքի, իմ սիրելի, իմ թանկ Հիսուս, խոնարհվում եմ քո առաջ, համբուրում եմ սուրբ ոտքերդ, գալիս եմ քեզ ընդառաջ, և ուզում եմ քեզ ծառայել ու փառք բերել քո անվան, սիրով խոսքիդ հնազանդվել, քեզ հետևել անվարան։ Դու թևեր տվիր ինձ սավառնելու, դու զորացրիր ինձ նորից հառնելու, ջախջախված եղեքն այն ես էի հենց, որ չփշրեցիր, այլ բժշկեցիր, դու պարուրեցիր ինձ քո մեծ սիրով, և ինձ օծեցիր սշփագույն յուղով, ու ես նորոգված զորություն կառնեմ, ջախջախված կյանքից նորեն կհառնեմ ու կսավառնեմ սլացքով մի նոր, արծվի նման կելնեմ դեպի վեր, քանի որ դու ես տալիս ինձ թևեր, բարձունքների մեջ ես քեզ կփարվեմ, որ նոր թռիչքի համար նորոգվեմ ու հասակ կառնեմ քո մեջ մնալով, քեզ կմոտենամ ես սրբանալով, բոլոր օրերս քոնն են սիրելիս, կյանքս ձեռքիդ մեջ միակ պաշտելիս։
Քայադուստր ինձ անվանեցին քանի օր առաջ։ Հետո ասացին. Ինչ ես զարմանում, չէ՞ որ դուստրն ես տերերի տիրոջ։ Ու ես հասկացա այն մեծ կոչումը, որ տվիր ինձ, հայր։ Դու երկինքները լինելուց առաջ արարեցիր ինձ քո սրտի խորքում, հետո որոշմամբ քո բարձյալ կամքի ինձ ուղարկեցիր, որ գամ այս երկիր։ Ու երբ ես եկա, ապրեցի երկար քեզանից հեռու, օտար մի կյանքով, վեր չնայելով, չճանաչելով հորն իմ իրական։ Դու երկայնամիտ շատ համբերեցիր, որ ես քեզ դառնամ, բայց ես ապերախտ զավակի նման քեզ չէի նայում, չէի ճանաչում։ Ու մի օր հոգիդ ինձ ուղարկեցիր, և իմ անունով դու ինձ կանչեցիր, ասացիր դու ինձ. Բավ է դեգերես աշխարի խավարուղիների մեջ, դու միևնույն է չես գտնի հանգիստ ոչ մի բանի մեջ։ Արի դեպի ինձ, տես հիմա կանգնած քեզ եմ սպասում ձեռքերս պարզած։ Ո երանություն, ինչ մեծ փրկություն, իմ հանցանքները գտան թողություն, դու ինձ պատմության հագցրիր մի նոր, հանդերձ սրբության, ամբից ու մաքուր։ Լվացված արյամբ խաչյալ քո որդու, իբրև փրկություն մի ադամորդու, շնորհակալ եմ հայր իմ բարեգութ, ես քո զավակն եմ, գինը սուրբ որդուդ։ Աստծո հոգին իջնում է վրաս, ու սիրտս նրան նոր երգեցով, ես ինչպես լռեմ, իմ տեր, իմ աստված, երբ այսքան բան ես անում իմ կյանքում, դու նորոգեցիր սիրտս կոտրված, ու բժշկեցիր ցավերս բոլով, ինձ կանգնեցրիր քովեմի վրա, տալով ոտքերիս պատվանդան ամուր։ Սիրտս հավիտյան քեզ պիտի օրհնի, ու փառաբանի անունդ բարձրյա, շուրթերս անվերջ քեզ պիտի գովեն, ցնծության երգեր երգեն բարձրաձայն։ Ողորմությունդ մեծ եղավ վրաս, չվաստակեցի ինձանով ոչինչ, դու նորոգեցիր ու կյանք տվիր ինձ, անսահման սիրով, իմ տեր, իմ փրկիչ։ Ու հիմա լցված խոսքից զորությամբ առաջ եմ գնում նեղ ճանապարհով, ու չեմ վախենում թանձր խավարից, քանզի քո լույսն է ինձ առաջնորդում։ Պիտի ծառայեմ ես քեզ անվարան, ինչ էլ պատահի այս ճանապարհին, ես այսուհետև քոնն եմ հավիտյան, աստվածին, հայրին, հովիվին բարի։ Ես նա եմ, որ այս կյանքի մեջ փոթորիկներից ստացահարված, բայց չծնկեցի, մնացի կանգնած։ Ես նա եմ, որին կյանքն ամեն անգամ ափից ափ զարկեց, սակայն չկոտրեց։
ես նա եմ, որին ոմանք խղճացին, ոմանք էլ առան ու քարկոծեցին, բայց նրանք երբեք ինձ չեն կճեցին։ Ես նա եմ, ում որ Աստված հաճեցավ, ում մոտով անցավ և ասաց, ապրիր, սա է գաղտնիքը, որ մինչև այսօր կանգուն մնացի, հազար մահերից նորեն հառնեցի, տիրոջս պարզած ձեռքը բռնեցի ու այս կյանքի մեջ հաղթանակեցի։ Ես նա է, սակայն ես արդեն չկամ, լոգ նա է իմ մեջ, թող նա մեծանա, ես ոչնչանա։ Երբ խավարում խարխափելով չէի գտնում ես ճամփաս, և աշխարում ապրում էի մեղքերովս անպակաս, իմ մոլորված ուղիներում սխալներով գնացի, Աստծուց հեռու օտարացած շատ ցավերով խոցվեցի, ու մեղքերի բեռից կքված էլ չունեի ոչ մի հույս, և այդ պահին տեսա հեռվում իրեն կանչող մի փարոս, տեսա մեկին, որ ինձ ժպտաց, շատ հարազատ ու քնքուշ, նրա ձայնը ջրերի պես կաշկաչում էր ու անուշ, և ինձ ասաց, արի դուստր, ես քեզ շատ եմ սպասել, թող մեղքերդ և աշխարը քո ժամանակն է հասել, դու պիտի գաս իմ ետևից, խաչը տարած քո ուսին, այդ օրվանից հներն անցան ու ես դարձա Հիսուսին։ Օ, ինչ լավ էր, որ իմ սիրտը արձագանքեց այդ կանչին, ուր կլինեի հիմա ես, թե չգայի իմ փրկչին։ Ոչինչ իմ կյանքում չի եղել շինծու, չեմ եղել երբեք կյանքում ծաղրացու, երբեմն բեկվել, երբեմն թեքվել, բայց մարդկանց առաջ չեմ ծանածարվել, չեմ ծնկել երբեք ոչ մեկի առաջ ու չեմ գնացել սդին ընդառաջ, պղծության գինին չեմ գերադասել անապակ ջրից կյանքի աղբյուրի, քանզի ես գիտեմ արքայի ժառանգ լինելու գինը, իմ կյանքի համար գին է վճարված, և այնպիսի գին, որ այս կյանքի մեջ չկա ոչ մի բան այդ գնի հարկին։ Ինքս իմ կյանքում ես չեմ հանդուրժի որևէ հարցում մարդահաճություն, չեմ փնտրի փառքեր, կեղծավորություն, այլ խոնարելով իմ անձը պիտի նրան ընծայեմ իբրև պատարակ, թող ես մոխրանամ ու թող խունկի պես երկինք բարձրանա բույրը իմ զոհին։